Հաղորդման գործընկերն է Ellipse ընկերությունը։ Եթերում հերթապահմաս հաղորդաշարի կիրակնօրյա թողարկումն է։ Բարի երեկո, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Քաղաքացին այսօր ոստիկանին պատասխանում է նույն հարգանքով, ավելի ու ավելի վստահ։ Հասարակական կարգը պահպանող փողոցներում մարդկանց կողքին ծառայություն իրականացնող ոստիկանը դառնում է Գյումրվա կոլորիտի անբաժանելի մասը։ Ոստիկանությունն էլ ժամանակակից հասարակության պահանջներին համահունչ լինելու մարտավարությանը հավատարիմ ձեզ է ներկայացնում Android ծրագրային համակարգի համար ստեղծված Police of RA ծրագիրը։ Կրկնակի ու բազմապատիկ են ոստիկան կնոջ պարտականություններն ու դերակատարումը։ Նրանք ոստիկանի բարդ ու պատասխանատու ծառայության դժվարությունները կրողների զինակիցն են։ Ոստիկանությունում կատարվող բարեփոխումները պարզապես չեն կարող չփոխել նաև բնակչության վերաբերմունքը ոստիկանների, ընդհանրապես օրենքի և օրինականության, հասարակական կյանքում օրինապահության անհրաժեշտության և, որ ամենակարևորն է, այս գործում բոլորի պատասխանատվության նկատմամբ։ Քաղաքացին պետք է տեր լինի իր իրավունքներին, իսկ ոստիկանությունը միշտ նրա կողքին կլինի։ Եվ օրորի ամրապնդվող այս համագործակցությունը թույլ է տալիս հուսալ, որ բարեփոխումները իսկապես լինելու են բարեփոխումներ։ Այդ համագործակցության արդյունքներն արդեն նկատելի են նաև Շիրակի մարզում։ Հատուկ ուշադրություն արտաքին ծառայությանը։ Մեր քաղաքացին արժանի է ամենամեծ հարգանքին, ու հենց այդպես է հարկավոր մոտենալ արտաքին ծառայությունը կազմակերպելիս։ Ամեն ինչ փոխադարձ է, և քաղաքացին այսօր արդեն իսկ ոստիկանին պատասխանում է նույն հարգանքով, ավելի ու ավելի վստահ։ Հասարակական կարգը պահպանող փողոցներում մարդկանց կողքին ծառայություն իրականացնող ոստիկանը դառնում է Գյումրվա կոլորիտի անբաժանելի մասը։ Բարեկապահակետային ծառայության այս աշխատակիցներն էլ ոչ միայն ի պաշտոն է հրաման կատարողի նման ստիպողաբար են բարեհամբույր ու պատրաստակամ, այլ ի սրտե արդեն գիտակցել են, թե ինչ սարեր կարելի է շարժել փոխադարձ հարգանքի մթնոլորտում։ Իհարկե, սարերից խոսել դեռ վաղ է, բայց դրա ժամն էլ կգա։ Բողոքում են ճանապարհային ոստիկանության աշխատանքից, գուցե մի քիչ էլ սովորույթի ուժն է իներցիա տալիս այդ բողոքներին։ Խնդիրն իհարկե կա, բայց այդ խնդիրն էլ պետք է լուծել համատեղ նույն հարգանքի մթնոլորտում։ Անօրինական պահվող զենք զինամթերք լուրջ և կարևոր խնդիր է, որ այսօր կրկին լուծվում է հիմնավորապես փող վստահության մթնոլորտում, բացատրական աշխատանք ու պրոֆիլակտիկա։ Ի վերջո մարդկանց բռնելն ու պատժելը նպատակ չէ ու չի կարող լինել։ Յուրաքանչյուրս պետք է հասկանա անօրինական զենքի վտանգավորությունը, ու եթե ունի, ինքնակամ հանձնի, և գիտակցում են, և հանձնում են։ Այս տարվա մարտի 4-ին բացատրական աշխատանքի շնորհիվ Շիրակի մարզի տարածքում արձանագրվել է կամավոր զենք հանձնելու 12 դեպք։ Թվենք, շմայս տեսակի ինքնաձիգ ու փամփուշներ, նռնակ ու պայթուցիչ քաղաքացին հանձնել է ոստիկանության մուշի բաժին։ Կումայրիի բաժին հանձնել են նռնակ ու փամփուշներ, Արթիկում 3 հոգի հանձնել են մեկական որսորդական հրացան, մեկ ուրիշը նռնակ, 2 պայթուցիչ ու փամփուշներ։ Անիի բաժին մեկը հանձնել է որսորդական հրացան, մեկ ուրիշը հակատանկային նռնակ և այլ ռազմամթերք։ Ախուրյանում որսորդական հրացան հանձնողը խնդրել է օրինականացնել զենքն ու վերադարձնել, իսկ մեկ ուրիշը ներկայացրել է տարաբնույթ ռազմամթերք։ Աշոտքի բաժին հանձնած է ինքնաշեն զենքեր, ամասյայինը ինքնաշեն ատրճանակ ու փամփուշներ։ Ահա այսքան վտանգ է կանխվել Շիրակի մարզում, ընդամենը 1 օրում։ Փոխվում է այն տպավորությունը, թե գյումրեցիները խուսափում են ոստիկանների հետ շփումներից, նույնիսկ կատարված հանցագործության մասին չեն հայտնում։ Քաղաքացիներից մեկը զանգահարել էր ոստիկանության Գյումրի քաղաքի Մուշի բաժին և հայտնել, որ իրենց թաղի արդեն փակ խանութում լույս է նշմարվում, ու մինչ այդ էլ լսել է ինչ-որ շրխկոց։ Այդ պահին սովորականի նման ոստիկանական խմբերը գիշերային ծառայություն էին իրականացնում։ Ամենամոտ գտնվող խմբին հրանգվեց շտապ մոտենալ խանութին, դեպքի վայր մեկնեց նաև բաժնի օպերատիվ խումբը։ Քաղաքացին ճիշտ էր նկատել, արդեն առավոտյան գողը բռնված էր և հերթը քնչական գործողությանն էր։ Ձերս բան կար, երկտի կլոր, բան, ստից, քաշակապես նախալու պացվապ, ու մրա խանութ։ Խանութը լուսավորել էր Վարիչի լապտերիկով, ինչը սակայն չէր վրիպել հոգատար քաղաքացու աչքից, ու մինչ հավաքում էր ցուցապեղկում եղած ծխախոտներն ու քաղցրավենիքը, ահազանգով ոստիկաներին հաջողվել էր արագ հասնել դեպքի վայր։ Հետո ելա դուսորեշտայ, դա, եսի ցեղի մեջ ընկա, ստեղ շալվարս պալրավ, միլիցեքներ ստեղ երևից կուկային։ Ես ընկա ու իրանք բռնեցին, ու կտարանք բան, միլիցիա։ Իրավապահներին օգնության էր հասել փողոցի անմխիթար վիճակը։ Գետինը թացեր, փոսերն անձրևաջրով լի, ու կասկածյալը սայթաքել ընկել էր ջրափոսը։ Կարապետյանը ձերբակալվել է, հարուցված քրեական գործով կատարվում է նախաքննություն։
Հանցագործությունները բացահայտվում են նաև առանց քաղաքացիների օգնության։ Պետրվարի 5-ին ոստիկանության Կումայրիի բաժիններ դիմել մի ժամկետային զին ծառայող ու հայտնել, թե 2 օր առաջ անհայտ անձը դանակի սպառնալիքի տակ իրենից վերցրել է բջջային հեռախոս։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ ավազակային հարձակում նարագ բացահայտվեց, իսկ կատարողը 1991 թվականին ծնված Աղազ Բարձիցն էր։ Փետրվարի 19-ին նույն բաժին դիմաց քաղաքացուին հայտնել էր, որ իրենց գրասենյակից գողացել են պլանշետ, պատճառելով 152 000 դրամի նյութական վնաս։ Ոստիկաներին հաջողվել է պարզել, որ օրը ցերեկով գողությունը կատարել է 1985 թվականին ծնված Արսեն Սարգսյանը, հարուցվել է քրեական գործ։ Բացահայտվեց նաև մարմնական վնասվածք հասցնելու դեպքը, անգամ այն պարագայում, որ նույնիսկ տուժողն էր խանգարում քննությանը։ Փետրվարի 15-ին ժամը 22-ին Գյումրու բժշկական կենտրոնից ոստիկանության մուշի բաժին ստացվեց հաղորդում, որ իրենց մոտ է տեղափոխվել Ռուբիկ Հարությունյանը, կտրող ծակող գործիքից ստացած վնասվածքով։ Նման դեպքերում սովորաբար պարզվում է, որ կտրող ծակող ասվածը դանակ է։ Ոստիկանության մուշի բաժնի օպերատիվ խումբը մեկնեց հիվանդանոց, հարցին թե ինչ հանգամանքներում և ով է իրեն դանակահարողը, Հարությունյանը տվեց այնպիսի պատասխան, ինչպիսին սովորաբար տալիս են նման դեպքերում ոմանք, դանակահարել է անծանոթ մեկը։ Իհարկե, չնայած նման պատասխանին, սովորաբար ոստիկանները առանց տուժողի օգնության էլ ի վերջո հայտնաբերում են դանակահարողին ու պարզում բոլոր հանգամանքները։ Այդպես եղավ նաև այս դեպքում։ Տուժողը փորձել է թաքցնել իրականությունը և ցուցմունք տվել այն մասին, որ իբր թե իրեն դանակարել են ինֆեկցիոն հիվանդանոցի մոտակայքում ինչ-որ զինվորականներ։ Տուժողի մատնաշած դեպքի վարի զնությամբ անանման հետքեր, ականատես անձին կամ հանցագործության բնորոշ հատկանիշներ չեն հայտնաբերվել։ Տուժածն այսօր էլ խուսափում է որևէ բան ասելուց, միայն բազմանշանակ ժպտում է։ Երևանի դեմի շիրակացի փողոցի վրա։ Ո՞ւմ հետ է։ Մինակ։ Մենակ եմ եղել, ասում է, բայց դժվար էր հավատալ, որ իրեն խարակիրի է արել։ Լեգենդները հերքելուն զուգահեռ ոստիկաններն աշխատում էին բացահայտել ճշմարտությունը։ Շուտով պարզվում է, որ այդ օրը Ռուբիկ Հարությունյանը մասնակցել է իր բարեկամուհու նշանդրեքի միջոցառմանը։ Ճաշկերույթը բորբոքվել է։ Ժամը 21-ի սահմաններում Հարությունյանին տեսել էին տամբակում, իր մորեղբոր որդու Արտյոմի հետ վիճաբանելիս։ Արտյոմը Ռուբիկին համոզել է, ասելով՝ «Քրոջդ նշանդրեքն է, մի հարամի»։ Ռուբիկը սակայն շարունակել է հայոյել, ինչից հետո երկուսով վիճաբանելով հեռացել են։ Ձեռնարկված քնչական և համտասխան օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում պարզվել է, որ հանցագործությունը կատարել է տուժողի մորեղբոր որդին, Արտյոմ Սամվելի Հարությունյանը։ Արտյոմ Հարությունյանին, որը Գյումրու քաղաքապետարանում աշխատանքի էր ձևակերպված որպես պահակ, անմիջապես հայտնաբերել չի հաջողվում։ Զգալով վտանգը, կանխավ թաքնվել էր քննությունից, բայց հեռու չէր գնացել։ Արտյոմ Հարությունյանը մատնանշեց հանցագործության գործիք հանդիսող դանակի թաքցնելու վայրը, այն հայտնաբերվեց վերջինիս տանից մոտ 5 մետր հեռու գտնվող պատիխ հիմքին գտնվող խողովակի միջից։ Նշանակվել է դատաբժշկական, հետկաբանական և քրեագիտական փորձակնություններ։ Նախաքննությունը շարունակվում է։ Բոլորովին այլ էին փետրվարի 24-ին գրանցված բնակարանային գողության պայմանները։ Այս անգամ տուժողը արագ զանգել էր ոստիկանության Կումայրիի բաժին ու պատմել գլխին եկածը։ Ես եղել եմ տունը, բալկոնը իհարկե, լվացք փռելու ժամանակ։ Երեխուն ուղարկել եմ խանութ հացի, դամեն տևել 15-ից երևի 20 րոպե։ Ներս է մեկը, արդեն գողությունը կատարվել վերջացել էր։ Դիմեցինք ոստիկանության անմիջապես։ Այսքանը ոչ մեկին չէր տեսել, ոչ մեկին չէր կասկածում, և ոստիկանները ստիպված էին կրկին դիմել օպերատիվ հետախուզական միջոցներին։ Արդյունքը երկար սպասել չտվեց, շուտով բաժին բերման ենթարկվեց կասկածյալ Գագիկ Սարգսյանը։ Գագիկ Սարգսյանը խոստովանական ցուցմունք է տվել այն մասին, որ 2014 թվականի փետրվարի 24-ին ժամը 14-ի սահմաններում գնացել է Գյումրի քաղաքի Գարեգին Նժդեհի 4-րդ շենքի 6-րդ հարկում բնակվող ընկերոջ տուն։ Ընկերը տանը չի եղել, այդ պահին նկատել է, որ դիմացի հարևանի տան մուտքի դուռը գտնվում է կիսաբաց վիճակում։ Ներս է մտել, նկատելով, որ տանը մարդ չկա, մտել է ննջասենյակ, անտեղից վերցրել է Նոկիա 200 տեսակի բջջային երկխարտանի հեռախոս, այնուհետև մտել է հյուրասենյակ, նկատել է հյուրասենյակի կահույքի վրա դրված զարդատուպ, որտեղից վերցրել է 2 հատ կանացի ոսկյա մատաններ և հեռացել է։ Սարգսյանը չէր իմացել, որ տանտիրուհին տանն է, պատշգամբում։ Գողին արդեն բռնել են, կալանավորված է, ուղղակի գողոնը հետ վերադարձված չէ դեռ։ Տուժողի կորուստը վերականգնելու հարցը կարևորում են նաև իրավապահները։ Քննությամբ պարզվել է նաև, որ Գագիկ Սարգսյանը
Գողացված ապրանքները վաճառել է Գյումրու ոսկու շուկայի մոտ։ Ձեռնարկվում են համապատասխան միջոցառումներ գողացված ապրանքները հայտնաբերելու և տուժողին պատճառված նյութական վնասը վերականգնելու համար։ Շիրակի մարզի ոստիկանների համար էլ հավատամք է թմրամոլության ու թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարել միշտ և անզիջում։ Սա ռազմավարական խնդիր է ողջ հանրապետության համար, և ինչպես անօրինական զենք զինամթերք հայտնաբերելու արգրավելու պարագայում, նպատակը բռնելն ու պատժելը չէ։ Վերջին օրերին ձեռնարկված միջոցառումներով միայն Գյումրու երկու բաժիններ բերման են ենթարկվել 6 հոգի, որոնք կասկածվում են թմրամիջոցներ պատրաստելու և օգտագործելու մեջ։ Բոլոր դեպքերում էլ խոսքը տնայնագործական պայմաններում բենզինի հիմքով պատրաստված, այսպես կոչված կոկորթիլոս թմրամիջոցի մասին է, մի թունատեսակ, որի օգտագործումը ուղիղ ճանապար է դեպի մահ։ Քիչ է, սխալվել եմ ու հաստատ կսեմ ու դժբարել տեղանամ, որտև չեմ ուզեմ մերնի, դիմենք բուժկենտրոններին, ինչով կրնան ու կոգնեն էլի երևի։ Գիտակցում է, բայց մի քիչ ուշ, ու թունավորել էր ոչ միայն իրեն, այլև 22-ամյա մի տղայի, հյուրասիրել էր։ Ոստիկանությունում նոր գիտակցում է, որ նման հյուրասիրությունը թշնամություն է։ Տղան հանդիսավոր երթվեց այլևս չդիմել այդ քայլին, իսկ թե ինչքան ժամանակ է օգտագործում, պատասխանեց։ Բժիշկներին դիմելու գաղափարը վատը չէր, մնում է հուսալ, որ կդերսևորեն կամք ու իսկապես կբուժվեն, մանավանդ որ այսօր դրա հնարավորությունները կան։ Մեր բաժինը համագործակցում է Գյումրի քաղաքի նարկոլոգիական դիսպանսերի հետ, որտեղ ստեղծվել է թմրամոլների բուժման մետադոնային ծրագիր։ Մեր հայտնաբերած թմրամոլներին մենք ուղղորդում ենք նշված դիսպանսեր բուժման կուրս անցնելու նպատակով։ Ոստիկանությունում բոլոր թմրամոլներն էլ խոստանում են այլևս չդիմել այդ կործանիչ քայլին։ Ցավոք, ոստիկանների փորձը հակառակն է ապացուցում։ Ես իմ խելքը շատ եմ պատրաստեցելի, որպես ոստիկանները մեզ բռնվա։ Երկու անգամ է մերը ուղագի փորձելու համար դկան բան, թե չես ընդհանրապես։ Փորձեցիք։ Հա, չհասցրեցի, բռնեցին ոստիկանները։ Ծրագիր կա մետադոնային, ես այդ ծրագրի մեջ եմ։ Լավանում ենք, մետադոնի կուրս ենք անցնում բուժման։ Մնում է հուսալ, որ կհաղթանակի գիտակցությունը, ու չնայած թերահավատությանը, ոստիկանները համաձայն են այս հարցում սխալված լինել։ Մյուս հարցերում հանրապետության նաև Շիրակի մարզի ոստիկանները սխալվելու իրավունք չունեն, միասին, բոլորով։ Փոխադարձ հարգանքի ու վստահության մթնոլորտում պետք է ապացուցել, որ բարեփոխումները իսկապես էլ բարեփոխումներ են։ Ոստիկանությունն այսօր տարատեսակ միջոցներ է օգտագործում ոչ միայն հանցավորության դեմ պայքարում, այլև հասարակությանը մատուցվող ծառայությունների ոլորտում, այդ թվում և տեղեկատվական տեխնոլոգիաների ընձեռած արդիական հնարավորությունները։ Նպատակը մեկն է՝ սերտացնել հասարակություն ոստիկանություն կապը, առավելագույն հարմարավետ պայմաններ ստեղծել քաղաքացու համար, ընդլայնել օրինապահության տեղեկատվական դաշտը։Հավանդական հեռախոսներն արդեն վաղուց են կորցրել իրենց գրավչությունը, դրանցով ոչ հաղորդագրություն կուղարկես, ոչ երկ կլսես, ոչ կլուսանկարվես, ոչ էլ առավել ևս համացանցում կհայտնվես։ Տեղեկատվական տեխնոլոգիաներն այսօր գրոհում են ամեն քայլափոխին։ Ալեքսանդր Բելիգյուտն էլ լարային հեռախոսը։ Մեր օրերում իր նպատակին ծառայում է վերջին հերթին։ Ոստիկանությունն էլ ժամանակակից հասարակության պահանջներին համահունչ լինելու մարտավարությանը հավատարիմ ձեզ է ներկայացնում Android ծրագրային համակարգի համար ստեղծված Police of Republic of Armenia ծրագիրը։ Ինձ շատ արագ պետք է գտնել ոստիկանության կենտրոնականի բաժինը, բայց քանի որ հայավարի հարցու փորձ չեմ ուզում անել, պարզապես մտնում եմ Android-ի պաշտոնական վաճառասրահ Play Market և հավաքում ենտեղ Police of Ra։ Վարկյան նրանց ոստիկանությունը իմ բջայինում է։
ծրագիրը բավականին հագեցած է։ Ցանկում կգտնեք ոստիկանության պաշտոնական կայքի հղումը հղում ոստիկանության Facebook-յան էջին, որտեղ տեղեկատվությունը թարմացվում է րոպե առ րոպե, ոստիկանության ստորաբաժանումների տեղակայման վայրերը, քարտեզներով ուղիղ միացումներ անձնագրային և հաշվառման քննական ստորաբաժանումներ։ Կարծում եք, որ տեսախցիկը արձանագրել է ձեր խախտումը, ստուգեք, առցանց հարցում բաժնում մուտքագրեք ձեր տվյալները և պարզեք, արդյոք արդարացված են ձեր կասկածները, թե ոչ։Մատի 1 հպումով ահազանգը հասնում է ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն։ Ոստիկանները րոպեներ անց հայտնվում են այնտեղ, որտեղ դուք կանգնած եք։ Այս բջջային ծրագրի հնարավորություններից ընդարձակ տեղեկատվություն կարող եք գտնել ոստիկանության 3w.police.am պաշտոնական կայքում, որովհետև բջջային ծրագիրն ամբողջովին հիմնված է հենց վերջինիս վրա։ Նորություններ, միջազգային համագործակցություն, օրենսդրություն, վիճակագրություն, օպերատիվ ամփոփագրեր, հետախուզում և սա դեռ ամենը չէ։ Police.am-ը հնարավորություն է ընձեռում միշտ լինել Հանրապետության օպերատիվ իրադարձությունների կիզակետում և, որ ամենակարևորն է, ոստիկանությունն ավելի մատչելի դարձնել քաղաքացու համար։ Ոստիկանության Police-ով RAB բջջային ծրագիրը հասու է Android-ի բոլոր օգտատերերին, այն շուտով նաև կլինի App Store-ում։ Ոստիկանությունը ձեր բջջայինում։ Դարերի վեր պետության բացակայության պայմաններում հայ առաքելական եկեղեցին կատարեց մեր ազգային խնդիրների լուծման պարտականությունը։ Ռաֆին ասում է, ամեն ինչ անցողիկ է, միայն ազգն ու եկեղեցին են մնայուն, և իսկապես հավատն ու եկեղեցին դարձան մեր գոյության խորհրդանիշը, իսկ այսօր եկեղեցին որպես հոգևոր հիմնասյուն մասնակից է մեր պետականության կայացմանը։ Մարտի 5-ին ոստիկանության Նոր-Նորքի բաժնի վետերանների խորհուրդը բաժնի ղեկավարության հետ համատեղ այցելեց հայոց հոգևոր մայրաքաղաք։ Օրը խորհրդանշական էր, այցը զուգատիպեց մեծ պահքի շրջանի 3-րդ օրվան, որը Սուրբ Երրորդության խորհուրդն ունի։ Վաստակաշատ սպաները եղան Էջմիածնի Սուրբ Գայանե եկեղեցում, վերհիշեցին հոգևոր համալիրի հիմնադրման ու գայանյաց կույսերի նահատակության պատմությունների դրվագները, տաճարի Սուրբ Խորանի առաջ աղոթեցին հանուն ազգի և պետության հաստատության։ Հարգանքի տուրք մատուցեցին եկեղեցու բակում ամփոփված երախտավորներին, այցելեցին Մախլուտոյի և Խենթի շիրիմներին։ Վետերանները հյուրընկալվեցին գերաշնորհ Տեր Արտակ եպիսկոպոս Տիգրանյանին, մտերմիկ զրույց էր, արդիական հարցերի քննարկում։ Վետերանները հիշեցին սովետական իշխանությունների բացասական դիրքորոշումը եկեղեցու նկատմամբ, երբ միլիցիայի ծառայողներին արգելված էր եկեղեցի գնալ, մոն վառել, ապրել հոգևոր կյանքով։ Եկեղեցու սպասավորները վետերաններին իրենց խորին շնորհակալությունը հայտնեցին այցի համար, ցանկանալով, որ գալիք սերունդը նրանց գործի և վաստակի արժանի ժառանգորդը լինի։ Հրաժեշտից առաջ ոստիկանության նախկին ծառայողները հուշանվերներ հանձնեցին սրբազանորն ու աղոթագրեր ստացան նրանից։ Գարունը կյանքի սկիզբն է, ինչպես և կինը, ու գարնան առաջին տոնը հենց նրանցն է։ Տան պահապան ու հիմնասյուն, տան ջերմությունը պահող կինն իր տեսակով է այդպիսին, որքան նուրբ ու փխրուն, նույնքան ուժեղ ու կամային, որքան պաշտպանության կարիք ունեցող, նույնքան թիկունք ու պաշտպան ընտանիքին, ամուսնուն, զավակներին, երկրին։ Կրկնակի ու բազմապատիկ են ոստիկան կնոջ պարտականություններն ու դերակատարումը։ Նրանք ոստիկանի բարդ ու պատասխանատու ծառայության դժվարությունները կրողների զինակիցն են։ Ուրեմն նաև առավել մեծ բեռ են կրում ծառայողական պարտականությունները համատեղելով ընտանիքում ունեցած դերի ու պատասխանատվության հետ, զորավիկ լինելով տղամարդ գործընկերներին հատկապես այն ոլորտներում, որտեղ ոստիկանի անձնվիրությանն ու մասնագիտական բարձր որակներին պետք է գումարվեն կնոջ նրբավարությունն ու ջերմությունը։ Գարունը կյանք է, զարթոնք, նոր լիցքերի, մտահղացումների ժամանակ։ Ուրեմն թող կյանքով լցվեն կանայք, թող ոգևորվեն և իրականություն դարձնեն բոլոր այն մտահղացումները, որոնք նորոգելու են կյանքը մեր երեխաների, մեր երկրի ապագան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի և ոստիկանության կոլեգիայի անունից սրտանց շնորհավորում ենք կանանց տոնի արթիվ, մաղթում անամպ երկինք, ապահով օջախներ, լուսավոր ապագա և անմնացորդ երախտագիտություն իրենց սիրո ու նվիրումի համար։ Աստված ձեզ պահապան։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։
ոստիկանություն պապանն ես մեր Հավատքով ուժով ամուր կանգնած ես լեր Եվ խիզախությամբ գիշեր թե ցերեր Քո երկրի պաշտպանն ես միշտ հայ ոստիկան Կյանքը անդադար վտանգվում է ձեր Սիրտ անդադար բաբախում է ձեր Չեք թամի Միշտ հիշի Ոստիկան ես ոստիկան Պահապան ես դու մեր տան Հզոր ամուր ես մեր կանգնած ես Դու զաբապն ես աստոտան Ոստիկան ես ոստիկան Պահապան ես դու մեր տան Հզոր ամուր ես մեր կանգնած ես Դու զաբապն ես աստոտան Չեք թամի որ եպեք հայանքի Նորից աչկերից արցունքներ հոսի Կպրի բերնային ձերքերըդ վեր պարսիր Ուսղտում կոմիչ դիշիր Ոստիկան ես ոստիկան Պահապան ես դու մեր տան Հզոր ամուր ես մեր կանգնած ես Դու զաբապն ես աստոտան Ոստիկան ես ոստիկան Պահապան ես դու մեր տան Ելիպս ընկերությունը։